Հարգելի գործընկերներ, ձայնը տրվում է վարչապետի տեկնացու Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, հարգելի լրագրողներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն պատգամավորներին, ովքեր ստորագրել են իմ առաջադրման հաստատքի տակ։ Արդեն ասվեց, որ այս առաջադրումը նույնպես կրում է ֆորմալ բնույթ, և արդեն երկրորդ անգամ մենք վարչապետի ընտրություններ ենք անցկացնում ոչ թե վարչապետ ընտրելու, այլ վարչապետ չընտրելու համար։ Զուտ սահմանադրական ընթացակարգերով այս նիստին իմ առաջադրումը կամ որևէ վարչապետի թեկնածուի առաջադրում պարտադիր չէր կամ անհրաժեշտ չէր, և բոլոր դեպքերում որևէ սցենարով վարչապետ չընտրվելու պարագայում ազգային ժողովը արձակվում է իրավունքի ուժով, և ես ուզում եմ պարզաբանել, թե ինչն է պատճառը, որ այնուամենայնիվ առաջադրվելու որոշում կայացվեց։ Նախորդ նիստի ընթացքում իմ ելույթի մեկ ժամանոց ժամանակը զարմանալիորեն չհերիքեց, որպեսզի բոլոր անհրաժեշտ կամ իմ կարծիքով կարևոր հարցերը քննարկենք, և այսօրվա քննարկումը ես իմ ելույթը հիմնականում կնվիրեմ Հայաստանի Հանրապետությունում ստեղծված տնտեսական վիճակին, քանի որ վերջին շրջանում այդ թեմայով բազմաթիվ քննարկումներ են տեղի ունենում, և այդ քննարկումների հիմնական առիթը այն է, որ սեպտեմբեր ամսին նախորդ տարվա սեպտեմբերի նկատմամբ ճշգրտված ցուցանիշով արձանագրվել է տնտեսական ակտիվության ցուցանիշի անկում, չնայած տարեկան տնտեսական ակտիվության ցուցանիշով մենք ունենք 6.5% տնտեսական ակտիվության ցուցանիշ, ասել է թե 6.5% տնտեսական աճ։ Բայց այնուամենայնիվ շատ կարևոր է պատասխանել այն հարցին, ինչ է տեղի ունենում մեր տնտեսությունում, և արդյոք տեղի ունեցողի նկատմամբ կապակցությամբ մենք պետք է անհանգստանանք, թե տեղի ունեցողը պետք է արդյոք բացասական գնահատենք, թե դրական գնահատենք։ Նախկինում մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, ընդ որում ոչ միայն վարչապետի կարգավիճակում, նախկինում նաև որպես ընդդիմադիր խմբակցության ղեկավար, նաև որպես պատգամավոր, նրանից առաջ նաև որպես լրագրող, որ տնտեսական ակտիվության այն ցուցանիշը կամ տնտեսական աճի այն կառուցվածքը, որ երկար տարիներ արդեն գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում, այն որևէ կերպ ընդունելի համարվել չի կարող։ Ինչու, որովհետև մեր տնտեսական աճը ձևավորվում է հիմնականում այնպիսի կոմպոնենտներից, որոնք հիմք են տալիս ասելու, որ մեր երկիրը հանքարդյունաբերող, այսինքն ընդերքը քանդող և արտահանող ագրարային և ըստ էության խաղադրույքներ իրականացնող երկիր է, ինչը որևէ կերպ ընդունելի չէ։ Օրինակ, վերջին այս իրավիճակը հասկանալու համար եկեք դիտարկենք, թե ինչ տեղի ունեցավ հունիս ամսին, երբ մեր տնտեսական ակտիվության ցուցանիշը աննախադեպ բարձր թվի հասավ 11.1%-ի։ Ինչ էր տեղի ունեցել, իսկ տեղի էր ունեցել հետևյալը, ես արդեն առիթ ունեցել եմ ասելու, տեղի էր ունենում ֆուտբոլի աշխարհի առաջնությունը, և պարզվում էր, որ մեր ժողովուրդը, մեր երիտասարդությունը և ոչ միայն երիտասարդությունը զանգվածաբար զբաղված էր խաղադրույքներ կատարելով, և այս ցուցանիշները արձանագրվեցին մեր վիճակագրության մեջ որպես ծառայությունների շեշտակի աճ, և մեկ ամսվա ընթացքում մենք մոտավորապես 5%-ի տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ ունեցանք միայն խաղադրույքներ կատարելու հաշվին։ Ընդ որում ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մեր հարկային գործող օրենսդրությամբ պետական եկամուտները սրանից չաճեցին։ Ինչու՞, որովհետև այս ոլորտը շահումով խաղերի ոլորտը ըստ էության
հարկվում է հաստատագրված վճարներով, այսինքն միանվագ վճարում է կատարվում եւ կապ չունի ինչքանով են աճում կամ նվազում ցուցանիշները, դրանից մեր հարկային եկամուտները չեն ավելանում։ Հաջորդ խնդիրը կամ կոմպոնենտը, որ ձևավորում է մեր տնտեսական աճը, սովորաբար ASCII արդեն հանքարդյունաբերություններ, որը մշտապես մեր արտահանման եւ մեր արտադրության հենասյուներից մեկն է եղել։ Այս մենք ըստ էության էլի որևէ տնտեսական քաղաքականությունից անկախ մենք իրականացրել ենք դա, եթե միջազգային գները մետաղների, մասնավորապես պղնձի, մոլիբդենի բարձր են եղել, մենք մեր ընդերքը քանդել ենք եւ արտահանել ենք, ընդ որում շատ կարեւոր եմ նկատում ընդգծել հիմնականում խտանյութի տեսքով եւ ըստ էության դրանից այսպես ասած ավելացված արժեք չստեղծելով։ Եվ ես ուզում եմ ընդգծել հետևյալը, այդ անկումը, որ տեղի ունեցել այս տարվա սեպտեմբերը նախորդ տարվա սեպտեմբերի նկատմամբ։ Ինչ հատ տեղի ունեցել այս ընթացքում։ Տեղի ունեցել հետևյալը, որ թեղուտի հանքը, որը մեր արտահանման եւ մեր արդյունաբերության, արտադրության, այսպես ասած հենասյուններ, եւ ես չեմ համարում եւ չեմ համարել, որ դա պոզիտիվ հենասյուններ, ուղղակի փակվել է։ Ինչու է փակվել, որովհետեւ բազմաթիվ տնտեսական եւ ընդ որում փակվել է դեռևս փետրվարին, բազմաթիվ խնդիրներ են առաջացել եւ ինժեներական, եւ տնտեսական, եւ կառավարման, եւ հարաբերություններ վարկատու բանկի հետ եւ այդպես շարունակ։ Այսինքն տեղի ունեցել հենց սա, եւ մեր տնտեսության ամենամեծ խնդիրներից մեկը նա է, որ մեր երկրում մի ընկերության վիճակը, մի ընկերության գործողությունն ու գործունեությունը կարող է մեր տնտեսական ցուցանիշների տատանումների բերել։ Եվ ես միշտ նաեւ լրագրողների, նաեւ միջազգային գործընկերների այդ հանդիպման ժամանակ ասում եմ, մեր երկրում կան սեփականատերեր, որոնք եթե այդ օր վատ տրամադրությամբ արթնանան, կարող է պարզվի, որ մեր տնտեսական ցուցանիշները անկում են ապրելու։ Եվ երրորդ կոմպոնենտը գյուղատնտեսությունը։ Սեպտեմբերը սեպտեմբերի նկատմամբ արձանագրել է անկում բավականին լուրջ, մոտավորապես երկնիշ անկում է արձանագրել։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ տարեկան կտրվածքով մենք այս տարի 9 ամիսների ցուցանիշներով 20% արտահանման աճ ենք ունեցել։ Այսինքն մեր երկրից նախորդ տարվա 9 ամիսների արդյունքներով այս տարի 20% ավելի պտուղ բանջարեղեն է արտահանվել, քան նախորդ տարի։ Իսկ ընդհանուր առմամբ մեր երկրում գյուղատնտեսության հատկապես վիճակագրության հետ կապված կան լուրջ խնդիրներ։ Որոնք են այդ խնդիրները, որ ոչ մեկ վստահ չի կարող պնդել եւ ոչ մեկ վստահ չի կարողանում պնդել, որ այն թվերը, որոնք ներկայացվում են գյուղատնտեսության ոլորտում, դրանք իրականությանը համապատասխանում են, որովհետեւ մենք ունենք հավելագրումների բազմաթիվ մեխանիզմներ եւ թեր գրանցումների բազմաթիվ մեխանիզմներ։ Ես կառավարության նիստերից մեկում առիթ ունեցել եմ ասելու, որ մեր երկրում կա այնպիսի զարմանալի երևույթ, ինչպիսին ստվերային այգի։ Որոնք ստվերային, մենք այդքան ասում ենք ստվերային տնտեսության մասին, բայց մեր երկրում կան ստվերային այգիներ, հեկտարներով այգիներ, որոնք ոչ մի տեղ հաշվառված չեն, որպեսզի դրա համար հարկեր չվճարվեն եւ այլն։ Եվ սա է պատճառը, որ ամեն անգամ, երբ որ մենք տարեսկզբին պլանավորում ենք ջրի ոռոգման, ջրի անհրաժեշտ ծավալները, տարվա կեսին պարզվում է, որ այդ անհրաժեշտ ծավալները արդեն սպառվել են եւ ոչ մեկ չի կարողանում բացատրել, թե որտեղ է գնացել այն ջրի քանակը, որը ըստ նախնական հաշվարկների եւ ըստ պաշտոնական թվերի մեզ պետք է լիովին բավականացնել։ Եվ կա հակառակ երևույթը՝ հավելագրումներ։ Հավելագրումները հիմնականում կապված են կոնյակի արտադրության հետ։ Դուք գիտեք, որ հայկական կոնյակը ինքը բրենդ է, բայց ցավոք Հայաստանում կան դեռևս ընկերություններ, ես հույս ունեմ նրանք արդեն այս տարի ավելի քիչ եւ ապագայում ընդհանրապես չեն լինի, որոնք հայկական կոնյակ բրենդի ներքո արտադրում են ոչ հայկական կոնյակ։ Ինչա տեղի ունենում։ Տեղի է ունենում հետեւյալը. ներկրվում է սպիրտ այլ տեղերից, եւ որպեսզի դա ներկայացվի որպես հայկական կոնյակ, ներկայացվում է խաղողի կեղծ մթերումներ,
որ իբր այդ գործարանը այդքան խաղող մթերել է, այսքան կոնյակ ստացել է։ Եվ այսպիսով մենք ունենում ենք թվերի անհամապատասխանություններ։ Այս տարի մենք այդ ամենի նկատմամբ շատ ավելի խիստ ենք եղել, եւ այս հավելագրումների մեխանիզմը բավարար չափով չի աշխատել, եւ այդ պատճառով, նաեւ այդ է պատճառը, որ մենք ունենք շատ լուրջ անկում գյուղատնտեսության մեջ, չնայած նաեւ Արարատի մարզում իմ անցկացրած խորհրդակցության արդյունքներով էլ պարզվեց, որ մենք ցավոք սրտի ճիշտ չենք պլանավորում, թե ինչ պետք է մթերվի, ինչ պետք է ցանվի, ինչ պետք է արտադրվի, եւ ինչպիսի ռիսկեր կան վնասատուների հետ կապված, եղանակի հետ կապված, եւ ընդհանուր առմամբ մեր գյուղատնտեսությունը շարունակում է չհամապատասխանել ժամանակակից պահանջներին, եւ տեխնոլոգիաների առումով, եւ ոռոգման ջրի խնայողությունների առումով, եւ վնասատուների դեմ պայքարի առումով, եւ այս առումով մեզ համար ամենամեծ մարտահրավերը հաջորդ տարվա պլանավորումն է։ Օրինակ այս տարի Հայաստանում տեղի ունեցել աննախադեպ, շատ երկար տարիների համար աննախադեպ երևույթ, երբ որ Հայաստանը ներկրվել լոլիկ, որովհետև մեր արտադրողները իրենց ծավալներով աճել են, հիմա ես դրան կանդրադառնամ, բայց պարզվել է, որ տեղի արտադրողները, մեր գյուղացիական տնտեսությունները ի վիճակի չեն նրանց պահանջարկը բավարարել, եւ վերամշակող ընկերությունները ստիպված են եղել լոլիկ ներկրել մասնավորապես Վրաստանից կամ այլ երկրներից։ Սա իսկապես լուրջ խնդիր է, եւ մենք այսօրվա առաջնային խնդիրն է, որպեսզի 2019 թվականի առաջարկի եւ պահանջարկի պլանավորումը արվի պատշաճ մակարդակով, եւ ռիսկերը հաշվարկվեն պատշաճ մակարդակով, վնասատուների դեմ պայքարում գյուղատնտեսության նախարարությունը եւ կառավարությունը շատ կոնկրետ աջակցություն ցույց տա գյուղացիներին, որպեսզի մենք հաջորդ տարի ներմուծման աճ չունենանք։ Ահա այս գործոնները, որոնք ազդում են թվերի վրա, բայց սրանք միակ գործոնը չեն։ Ես ուզում եմ ասել, որ կա եւս մեկ գործոն, որի մասին թերևս տեղյակ եք, կա բյուջեի ծախսային մասի, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, ծախսային մասի թերակատարման խնդիր։ Այսինքն մենք այս տարի հեղափոխությունից հետո բյուջե ծախսային մասը թերակատարման ռեժիմով ենք գնում։ Ինչն է սրա պատճառը։ Պատճառը շատ կոնկրետ է եւ կապված է կոռուպցիայի դեմ պայքարի մեր քաղաքական գծի հետ, որովհետև բազմաթիվ ծրագրեր մեր կարծիքով իրականացնում են ոչ պատշաճ մակարդակով, ոչ արդյունավետ, եւ կոռուպցիայի դեմ պայքարի մեր քաղաքականությունը ստիպել է նաեւ ծրագրեր իրականացնողներին եւ կառավարությանը ամեն ծրագրի վերաբերվել առանձնակի ուշադրությամբ, ինչը իհարկե որոշակի ծախսային մասը զսպում է, ինչը իր հետ բերում է որոշակի նաև տնտեսական էֆեկտի։ Ես ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ այս պահին տարբեր քնչական մարմիններում քննվում են մոտավորապես 200 միլիոն դոլարի չարաշահումների, յուրացումների, վատնումների վերաբերյալ քրեական գործեր։ Եվ ինչպես նախորդ մեր հանդիպման ժամանակ ասացի, այս ծավալը ինքնին մեծ է, բայց ես ուզում եմ մենք բոլորս արձանագրենք, որ այսօր մեր քնչական մարմինները աշխատում են իրենց հնարավորությունների եզրակացից դեռ մի բան էլ այն կողմ, եւ սա է պատճառը նաեւ մի քանի հարակից այդ երևույթներ, որոնց մասին նախորդ ելույթի ժամանակ խոսեցի, դատական համակարգի գործունեության հետ կապված, որ այս պրոցեսը եւ նաեւ վնասների վերականգնման եւ հատուցման պրոցեսը չի ընթանում այնպիսի արագությամբ, ինչպիսին մենք կցանկանայինք, որովհետեւ մի բան է զուտ հարկային վճարվելիք հարկերի ճշտումները, եւ բոլորին այլ բան է յուրացումների վերականգնումը, չարաշահումների վերականգնումը, որովհետեւ դրա համար պետք է նախաքննություն, դրա համար պետք է դատա քննություն, դրա համար պետք է դատավճիռ, դրա համար պետք է օրինական ուժի մեջ մտած դատավճիռ, որից հետո այդ պրոցեսները կիրականացվեն։ Ընդհանուր առմամբ այս պրոցեսի մեջ ես ուզում եմ երկու օրինակ նշել, թե ինչպես ենք մենք կառավարության հակակոռուպցիոն քաղաքականությունը ինչպես կարող է զուտ թվային ցուցանիշների վրա ազդել։ Մասնավորապես մենք լրջագույն քննության ենք ենթարկում, եւ
Գիտեք նաև այդ կապակցությամբ քրեական գործ կա հյուսիս-հարավ ավտոճանապարհի կառուցման վերաբերյալ։ Որևէ կասկած չկա, ըստ էության արդեն հիմա դա կարող ենք հաստատված փաստ համարել, որ տրանշ 1 ծրագրի շրջանակներում իրականացված շինարարությունը չի համապատասխանում որակական չափանիշներին, եւ մենք հետեւական ենք լինելու, որպեսզի այդ որակական չափանիշները բաց թողնված վերականգնվեն, այսինքն ճանապարհը բերվի պատշաճ մակարդակի։ Սա մենք կանենք քրեական գործի շրջանակում, քաղաքացիական գործերի շրջանակում, թե բանակցությունների միջոցով բոլոր գործիքները օգտագործենք, բայց մեր երկրում, մեր ժողովրդի ծախսած միջոցները պետք է իրենք արդյունքում բերեն որոշակի կոնկրետ արդյունքի։ Բայց սա շատ կարևոր է, նաև այդ ճանապարհի շատ փոքր հատվածն է կառուցել։ Շատ կարևոր է այսօր հաստատել կանոններ, այնպիսի կանոններ, որը հետագայում կբացառի նույնանման մոտեցումները, չարաշահումները, երբ որ այդ ճանապարհը կառուցվում է ոչ թե ճանապարհ կառուցելու համար, այլ կառուցվում է որոշակի ատկատներ ստեղծելու համար, եկամուտներ ստեղծելու համար, եւ այս ընթացքում, այո, մենք պիտի սահմանենք որոշակի կոնկրետ կանոններ։ Եվ բնականաբար, մասնավորապես, երբ որ այդ ճանապարհի կառուցումը չի իրականացվում ամբողջ նախատեսված ծավալով, որովհետև մենք ունենք հարցեր, եւ միջև այդ հարցերի պարզաբանումը թույլ չենք տալու, որպեսզի հին եղանակով եւ ձևերով եւ հին որակով շարունակվի ճանապարհը, բնականաբար դա ունենում է նաեւ որոշակի տնտեսական զսպող էֆեկտ։ Եվ այս թվերը եւ թվերի հետ կապված հնարավոր քննադատական արձագանքները մեզ չեն կանգնեցնելու, որովհետեւ ես քիչ հետո դրան կանդրադառնամ, մենք համոզված ենք եւ հիմա նաեւ ձեզ կներկայացնեմ, որ իրականում այսօր մեր տնտեսության մեջ տեղի են ունենում խիստ պոզիտիվ առողջացման պրոցեսներ, որոնք անխուսափելիորեն բերելու են այն նպատակների իրագործմանը, որ մեր առաջ դրված են։ Հաջորդը, էլի տնտեսական կամ մեր տնտեսական չարաշահումների մասշտաբը ներկայացնելու համար։ Դուք գիտեք, որ երկար տարիներ, ըստ էության 10 եւ ավելի տարի Հայաստանում քննարկվում է փոքր հեկերի պրոբլեմատիկան։ Եվ մենք այսպես տեսականորեն գիտենք, որ փոքր հեկերը ըստ էության դարձել են չարաշահման մի հսկա արիալ եւ տիրույթ։ Ես ուզում եմ ձեզ օրինակ ներկայացնել, որ մենք վերջերս ստուգումներ ենք իրականացրել Հայաստանում գործող 188 փոքր հեկերից 150-ում, եւ նրանց 95%-ում, խնդրում եմ թվին ուշադրություն դարձեք, 95%-ում ի հեճուկս օրենքի պահանջի ջրաչափ տեղադրված չէ։ Այսինքն, օրենքի շատ ուղիղ պահանջը, որ փոքր հեկերը պետք է ունենան ջրաչափ, որովհետև մենք տեսնենք, թե իրենց տված ջրօգտագործման թույլտվության ծավալներում են իրենք աշխատում, թե ոչ։ Եվ 95%-ում ջրաչափ տեղադրված չէ։ Սա խայտառակ երևույթ է։ Ավելին ասեմ, այդ փոքր հեկերի մեծ մասում տեղադրված են այնպիսի գեներատորներ, որոնք չեն համապատասխանում լիցենզիայի պահանջներին։ Այսինքն, մենք տվել ենք X 100 լիտր ջուր օգտագործելու թույլտվություն, որի օգտագործման արդյունքում պետք է տեղադրվեր այնպիսի գեներատոր, որը պետք է X քանակի էլեկտրաէներգիա արտադրեր։ Բայց մենք ունենք մի իրավիճակ, երբ որ վերցվում է ավելի շատ ջուր, ավելի հզոր գեներատոր օգտագործելու համար, ավելի շատ էլեկտրաէներգիա եւ ավելի շատ եկամուտ ստանալու համար, որը ըստ էության համենայն դեպս ոչ միայն մեր ջրային բալանսի խախտման է բերում, այլև պետական եկամուտների կորստի է բերում, որովհետև մենք չգիտենք այդ մարդը, եթե ջրաչափը չկա ի վերջո, ինչքան ջուր օգտագործեց։ Եվ մենք հիմա պետք է աշխատենք բաց թողնված եկամուտը վերականգնելու ուղղությամբ։ Ես ասում եմ, կառավարության նիստում էլ եմ ասել, մենք քավլիցի չպետք է գնանք այս առիթ օգտագործելով, սեփականության վերաբաշխում անելով, այս մեկին վերցնելով, այն մեկին տալով, այն մեկից վերցնելով, այն մեկին տալով, ուրիշի հորողբոր որդից խլելով, մեր հորողբոր որդուն նվիրելով, մենք այդ ճանապարհով չպիտի գնանք, քավլիցի։ Սեփականության վերաբաշխում Հայաստանի Հանրապետությունում չկա եւ չի լինելու, բայց մենք պետք է հանգիստ, հանդարտ պայմաններում այս բոլոր հարցերը քննարկենք եւ պետության եւ ժողովրդի շահերը վերականգնենք։ Ես արդեն չեմ խոսում բնապահպանական պրոբլեմների մասին, որ ըստ էության մենք այսօր Հայաստանում տեսնում ենք բազմաթիվ գետեր, որոնք դե յուրե կան, բայց դե ֆակտո չկան։ Սա դրա հետևանքն է։
Երբ որ մենք էլի անընդհատ տեսնում ենք, որ գյուղացիները բողոքում են, որ ոռոգման ջուրը չկա, տեղ չի ասնում, սա դրա հետևանքն է։ Նաև բոլոր հիդրոկայանները, փոքր հեքերը պետք է ձկնուղիներ ունենան, որպեսզի կենթանական աշխարհի բնական վերարտադրության պրոցեսը չխաթարեն։ Ըստ էության այդ ձկնուղիները ավելի մեծ տոկոսում, 95 և ավելի տոկոսում կամ չկան, կամ չեն համապատասխանում ստանդարտներին, այսինքն ինչ-որ մի բան արել են, որ հանձնաժողովին ցույց տան, բայց ձուկը այդ տեղով չի կարող անցնել։ Այսինքն այս երևույթները կան, և այս հակակոռուպցիոն պայքարը ինքը նաև որոշակի առնչություն է ունենում տնտեսաբարող սուբյեկտների հետ, և որոշակի լարվածություն է առաջացնում, և նաև ուրիշ բան եմ ուզում ասել, տեսեք, մենք նաև խաղադրույքային ոլորտի հետ կապված մեր քաղաքական մոտեցումը հրճակել ենք, և սա նաև շատ կոնկրետ, և այդ ազդակը շատ կոնկրետ ազդակ է, որպեսզի այդ ոլորտում նոր ներդրումներ չկատարվեն։ Եվ բնականաբար սա նույնպես թվերի վրա որոշակի ազդեցություն պետք է ունենա։ Այս ամենը ասում եմ հետևյալի համար։ Հիմնավորելու համար, որ Հայաստանի տնտեսությունում այս պահին որևէ անառողջ գործընթաց տեղի չի ունենում, և ընդհակառակը թույլ տվեք հայտարարել, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունենում տնտեսական առողջացման և տնտեսական տրանսֆորմացիայի մեկնարկ։ Ինչ տնտեսական տրանսֆորմացիայի մասին է խոսքը։ Եվ ես երկու ամիս առաջ հրապարակել եմ տնտեսական առաջընթացի կառուցվածքի մասին մեր պատկերացումը, և քաղաքական արձանագրումը հետևյալն է, որ մենք ագրարային հանքարդյունաբերող, ընդերք քանդող և խաղադրույք կատարող երկրից պետք է վերածրենք տեխնոլոգիական արտադրանքի արդյունաբերական և արտահանմանը միտված տնտեսություն ունեցող երկիր։ Հիմա ես այսօր այստեղից ուզում եմ հայտարարել, որ հենց այսօր այս գործընթացը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, և սա քաղաքական հայտարարություն է, և բնականաբար հարց կծագի։ Քաղաքական հայտարարություն, բայց արդյոք կան փաստեր, որոնք ապացուցում են այս քաղաքական հայտարարության իրականություն լինելը։ Այո, կան այդպիսի փաստեր, և ես հիմա այդ փաստերը հերթով ձեզ կներկայացնեմ։ Փաստ համարը առաջին։ Ինչպես գիտեք, կառավարությունը ունի մի գործիք, որով գերակա ոլորտում ներդրումներ իրականացնող և նոր աշխատատեղեր ստեղծող և որոշակի չափանիշներին համապատասխանող ընկերություններին ազատում է մաքսատուրքից և ավելացված արժեքի հարկը հետաձգում։ Այսինքն այդ ընկերությունները ներկայացնում են իրենց ծրագիրը, իրենց ներկրումների նկարագրություն, և կառավարությունը ազատում է մաքսատուրքից և որոշակի ժամկետով հետաձգում ավելացված արժեքի հարկի վճարումը, խրախուսելու համար ներդրումը։ Ահա այս գործիքի շրջանակներում իրականացված ներդրումների վերլուծությունը վերջին 5-6 ամիսների ցույց է տալիս, որ եթե հանում ենք հանքարդյունաբերության ոլորտը, որը արդեն արդեն չա կատարվում է, մնացած ոլորտներում իրականացվող ներդրումները այս ոչ թե 5, այլ 9 ամիսների ընթացքում աճել են ուղիղ 70%-ով, իսկ ակնկալող աշխատատեղերը աճել են 30%-ով։ Այսինքն 70%-ով աճել է այնպիսի սարքավորումների ներկրումը, որոնք հանքարդյունաբերությանը չեն վերաբերվում, որոնք խաղադրույքներ կատարելուն չեն վերաբերվում, որոնք վերաբերվում են ժամանակակից տեխնոլոգիական և մրցունակ արտադրանքի թողարկմանը։ Իսկ այդ շրջանակում այդ արտադրանքի այդ սարքավորումները աշխատացնելու համար անհրաժեշտ աշխատատեղերի քանակը նախորդ տարվա համեմատությամբ աճել է 30%-ով, այսինքն սարքավորումների աճը 70%, աշխատատեղերի աճը 30%։ Փաստ 2. 2017 թվականի առաջին 9 ամիսների ընթացքում կապիտալ ապրանքների ներկրումը աճել է 75.5%-ով։ Խոսքը սարքեր, սարքավորումներ, մեքենաներ ներկրելու մասին է, և վերլուծությունը ցույց է տալիս, որ այս ներկրումները մեծ մասամբ չեն վերաբերվում հանքարդյունաբերության ոլորտին, այլ վերաբերվում են արտադրության այլ ճյուղերի։
Սա հիմնավորվում է նաև այն փաստով, որ 2018 թվականի ընթացքում շուրջ 29%-ով աճել է հումքի ներկրումը, որը բնականաբար պետք է օգտագործվի արդյունաբերության մեջ։ Այսինքն սա երկրորդ փաստն է, որը ուղիղ ցույց է տալիս, որ մեր մոտ տեղի է ունենում տնտեսության տրանսֆորմացիա իմ նշած երկու ճյուղերից հանքարդյունաբերություն խաղադրույքներ դեպի արտադրություն, իսկ գյուղատնտեսության ոլորտում մենք տեսնում ենք միտում, այսպես ասած, հին եւ ոչ մրցունակ գյուղատնտեսությունից տրանսֆորմացիայի դեպի ժամանակակից եւ տեխնոլոգիական գյուղատնտեսություն։ Փաստ 3. Արդյունաբերության ոլորտում սեպտեմբերին արձանագրվել է 0.9%-ի աճ, որը բավականին ցածր է նախորդ տարվա սեպտեմբերի նկատմամբ։ Ինչու է ցածր։ Ինչպես ասացի, ներկայումս Հայաստանի խոշորագույն հանքարդյունաբերական ձեռնարկություններից մեկում թեղուտում լուրջ խնդիրներ կան եւ այն գրեթե դադարեցրել է, ոչ թե գրեթե դադարեցրել է գործունեությունը։ Հանքարդյունաբերության ոլորտի ազդեցությունը ընդհանուր ցուցանիշի վրա շատ մեծ է, բայց եթե նայենք արդյունաբերության մյուս ոլորտներ, այսինքն վերամշակող հատվածի վիճակագրությունը, շատ հետաքրքիր փաստ կարձանագրենք։ Սեպտեմբերին, նախորդ տարվա սեպտեմբերի նկատմամբ վերամշակող արդյունաբերությունում արձանագրվել է 11.4%-ի աճ։ Այսինքն ինչ է տեղի ունեցել։ Հանքարդյունաբերությունում ունենք նվազում 29.1%-ով, իսկ վերամշակող արդյունաբերությունում ունենք 11.4%-ի աճ։ Ինչի մասին են խոսում այս թվերը։ Այս թվերը խոսում են նույն բանի մասին. արդյունաբերության մեջ հանքարդյունաբերության չափաբաժինը իջել է, վերամշակող արդյունաբերության չափաբաժինը լրջորեն մեծացել։ Հաջորդ փաստը, փաստ 4-րդ։ Շինարարության ոլորտում անցած տարվա սեպտեմբերի համեմատ ունենք 3.5%-ի աճ։ Տարեսկզբին այդ աճը երկնիշ էր։ Ինչ է տեղի ունեցել։ Կրկին հանքարդյունաբերություն։ Այդ երկնիշ աճի աճը հիմնականում պայմանավորված էր ամուսարի հանքում տեղի ունեցող շինարարություններ։ Հիմնականում, մեծամասամբ, էլի շինարարության կապը հանքարդյունաբերության հետ։ Բայց ըստ էության արդեն մի քանի ամիս դադարել է, եւ մենք ըստ էության այս համապատկերում հին տրամաբանության պետքա ոչ թե որևէ աճ ունենայինք, այլ պետք է շինարարության մեջ ունենայինք անկում, որովհետեւ նախկին աճը 90 եւ ավելի տոկոսով ըստ էության կամ շատ մեծ տոկոսով կապված էր ամուսարի հետ։ Սակայն հեճուկս դրա մասնավորապես սեպտեմբերին այնուամենայնիվ արձանագրվել է 3.5% շինարարությունում աճ անցած տարվա նույն ամսվա համեմատ։ Հանքարդյունաբերությանում շինարարության ծավալների կտրուկ նվազման պայմաններում արձանագրվել է ծավալների աճ մյուս ոլորտում, այսինքն այս աճը տեղի է ունեցել մյուս ոլորտներում, որոնք ոչ միայն փակել են այն անկումը, այլև արձանագրել են 3.5%-ի աճ։ Փաստ 5-րդ. արտանման ոլորտում նույնպես ունենք աճի տեմպի նվազում, իսկ սեպտեմբերին նույնիսկ ունենք անկում անցած տարվա նույն ամսվա համեմատ։ Մոտ 15% ավելի քիչ ապրանք է արտահանվել Հայաստանից այս տարվա սեպտեմբերին անցած տարվա սեպտեմբերի համեմատ։ Ինչի հաշվին է այս նվազումը։ Բերենք մի օրինակ։ Անցած տարվա սեպտեմբերին Հայաստանից արտահանվել է 57 միլիոն դոլարի հանքահումքային արտադրանք։ Այս տարվա սեպտեմբերին նույն հանքահումքային արտադրանքի արտահանման ծավալը կազմել է 44 միլիոն դոլար, այսինքն այստեղ ունենք 13 միլիոն դոլարի անկում, նվազումը 22% է։ Այս տարվա սեպտեմբերին, սակայն, Հայաստանից արտահանված մանածագործական իրերի ծավալը կազմել է 24 միլիոն դոլար, անցած տարվա նույն ամսվա 13 միլիոնի դիմաց։ Այսինքն մանածագործության ոլորտում համարյա կրկնապատիկ աճ ունենք, եւ սա նույնպես թիվ է, որը վկայում է տնտեսության տրանսֆորմացիայի մասին։ Փաստ 6-րդ. Բիզնես վարկավորման մակարդակը աճել է շուրջ 10%-ով կամ շուրջ 155 միլիարդ դրամով, ինչը նշանակում է մարդիկ ներդրում են անում տնտեսության մեջ։
Իդեպ այն փաստը, որ բանկային ավանդները նույնպես շոշափելի աճ են արձանագրել, որոնց բացասական մեկնաբանությունների տեղեկ նույնպես տալիս է, որոնց հեղինակները պնդում են, որ մարդիկ ներդնելու այլ տարբերակ չունեն, ուզած չուզած բանկում ավանդ են դնում։ Այս քննադատության մեջ իհարկե ռացիոնալության հատիկ կա, բայց ուզում եմ նաև ասել, որ ավանդների աճն է նաև պատճառը, որ վարկային տոկոսները Հայաստանի Հանրապետությունում նվազում են, ինչը շատ երկար եղել է ելի մեր քաղաքական և տնտեսական օրակարգի կարևոր հարց։ 2018 թվականին, օրինակ, ֆիզիկական անձանց տրվող դրամային վարկերի տոկոսադրույքը միջինը իջել է 2.9 տասնորդական տոկոսով, մոտ 3% մեր քաղաքացիներին տրվող վարկերի միջին տոկոսադրույքը նվազել է, իսկ դոլարային վարկերի տոկոսադրույքը նվազել է 1.2% 2018 թվականին։ Բիզնեսին տրվող վարկերի տոկոսը դրամով իջել է 0.5%, դոլարով 0.3%։ Փաստ 7-րդ. Հայաստանում շարունակում է անշարժ գույքի գների աճը, անշարժ գույքի գործարքների թիվը աճել է 19.4%։ Հիպոտեկային վարկավորման ծավալն աճել է, ընդ որում հիպոտեկային վարկավորման աճը ավելի քան կրկնապատկվել է։ Եթե նախորդ տարի նույն ժամանակահատվածի համեմատ աճը հիպոտեկային վարկերի պահանջարկի և վարկավորման 4.1% է եղել, այս տարի մենք ունենք 10% հիպոտեկային վարկավորման ծավալների աճ։ Փաստ 8-րդ. Շարունակում են ներգաղթային միտումները։ Մայիսի 1-ից մինչև օրս 13,000-ով ավել մարդ է եկել Հայաստանի Հանրապետություն, քան գնացել է։ Նախորդ տարի նույն ժամանակահատվածում մեկնացնելների թիվը 9,000-ով ավելի է եղել, քան եկածների։ Այս տարվա ամռանը իհարկե դրական տարբերությունը շատ ավելի մեծ էր, բայց պայմանավորված էր տուրիստական սեզոնով։ Իդեպ ուզում եմ նշել, որ նկատելիորեն մեծացել է առաջին անգամ Հայաստան եկող մեր հայրենակիցների թիվը։ 2 առաջ ես ընդունեցի Ամերիկա հայ հայտնի գործարար Prime Healthcare Services առաջնային բուժօգնության ծառայությունների հիվանդանոցային գործառույթների նախագահ Մայք Սարյանին, ում ղեկավարած հիվանդանոցային համակարգում ավելի քան 43,000 մարդ է աշխատում։ Համատության համար ասեմ, որ Հայաստանում առողջապահության համակարգում 40,000 մարդ է աշխատում, այսինքն Մայք Սարյանի ղեկավարած համակարգում ավելի շատ մարդ է աշխատում, քան մեր ամբողջ առողջապահական համակարգում։ Նա առաջին անգամ է եկել Հայաստան իր մեծ ընտանիքի հետ և ինձ հետ հանդիպման ժամանակ ասում էր, որ ուզում է աջակցել Հայաստանի առողջապահության համակարգին և կարծում է, որ արդյունավետ համագործակցության դեպքում 3 տարվա ընթացքում Հայաստանի առողջապահական համակարգում կարելի է իրականացնել հեղափոխություն և մեր առողջապահական համակարգը բերել ամերիկյան կամ եվրոպական ստանդարտների։ Այս սա վկայում է Հայաստանի նկատմամբ վստահության օր-օրի աճի մասին։ Հաջորդ ցուցանիշը, որ ես ուզում եմ նշել, հետևյալն է։ Ուրեմն, ինչքան էլ տեսեք, ասում են, որ սեպտեմբերի կապակցությամբ, վայ, ես ինչա կատարվում տնտեսությունում, վայ, գիպս նիմայութ, կլիենտ ուիժայդ, բայց ուրիշ ցուցանիշ կա։ Ուրեմն, սեպտեմբեր ամսվա գործունեության համար պետական եկամուտների կոմիտեի կողմից իրականացված հավաքագրումները Հայաստանի Հանրապետության պատմության ռեկորդային ցուցանիշ են գրանցել։ Ուրեմն, հավաքագրվել է 120,751,000,000 դրամ։ Այսպիսի հավաքագրման ցուցանիշ նախկինում երբեք չի արձանագրվել։ Իդեպ այս թեմային կապակցությամբ ես ուզում եմ ասել հետևյալը, որ ես սա շատ կարևոր փաստ եմ համարում, որովհետև պետք է ընդունենք, որ վերջին 5 ամիսների ընթացքում պետ եկամուտների կոմիտեի և գործար միջավայրի հարաբերությունները բավականին անկայուն և բավականին լարված էին, և ես սա ուզում եմ համարել մի ցուցանիշ, որ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեն, հետևաբար կառավարությունը և գործարար միջավայրը հասել են փոխմբռնման նոր մակարդակի և բոլոր հիմքերը կան ասելու, որ
պետեկամուտների կոմիտեի կառավարության եւ գործարար միջավայրի գործարար մարդկանց գործարար հանրության մեջ երկխոսության նոր փուլ է սկսում, որտեղ այս երկու սուբյեկտները ոչ թե բարիկադների տարբեր կողմերում են, այլ արձանագրում են, որ գտնվում են նույն դաշտում, ինչպես ընդունված է ասել, նույն նավի մեջ եւ պետք է այստեղ հակամարտության ռեժիմը փոխարինել համագործակցության ռեժիմի։ Ես ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ մեր երկրում առանց հարկատուների վարքի վարքագծի փոփոխության եւ առանց իհարկե հարկային մարմինների վարքագծի փոփոխության մենք լուրջ խնդիրներ կունենանք։ Որովհետեւ գիտեք, ըստ էության, տեսեք, մենք ասում ենք պայքար կոռուպցիայի դեմ, պայքար ստվերի դեմ, իհարկե կառավարությունը վճռական է այս պայքարն իրականացնելու առումով, բայց այնուամենայնիվ ստվերը, ինչ է ստվերը, ստվերը չվճարված հարկ է, կապ չունի դա մի դրամ է, երկու դրամ է, 10 թե մի միլիոն դրամ, եւ ի վերջո այդ հարկը վճարել չվճարելու որոշումը կասնում է ոչ թե կառավարությունը, այլ այն մարդը, ով պետք է դա անի։ Հենց այս է վճռական եւ շրջադարձային կետը, որ այ երբ որ գալիս է այն պահը, երբ որ պետք է վճարել կոնկրետ հարկ, կարելի է մի քիչ էսպես գրել եւ մի դրամ ավել վճարել եւ մի դրամ պակաս վճարել, հույս ունենալով, որ մինչ պահի այն հարկային տեսչի հետ կամ մյուսի հետ լեզու կգտնենք, այսա վճռական պահն է ապագայի կերտման եւ իրականության կերտման։ Այնուամենայնիվ հարկատուն անձը, քաղաքացին որ որոշումն է կայացնում, ինքը կայացնում է, որ ճշգրիտ վճարի հարկերը, թե ինքը որոշում է այնուամենայնիվ հարկերը վճարի այնպես, որ քիչ վճարի եւ հետագայում նաեւ փորձի ինչ որ խնդիրներ լուծել ինչ որ մարդկանց հետ։ Ես ուզում եմ ցույց տալ, որ այդ կոռուպցիայի դեմ պայքարը միակողմանի չէ։ Այդ որոշման կայացնելիս մարդը որոշում է, ինքը ուզում է պայքարել կոռուպցիայի դեմ, թե չի ուզում պայքարել կոռուպցիայի դեմ։ Եվ ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այնուամենայնիվ այս պահի շրջադարձային լինելը գիտակցելով եւ արձանագրելով բոլոր դեպքերում կկայացնեն այն որոշումը, որը հոգուտ պետական եկամուտների է, որովհետեւ ինչ նշանակում հոգուտ պետական եկամուտների կայացնել որոշում, այդ նշանակում է, որ կառավարության հետ համագործակցել եւ հնարավորություն տալ, որպեսզի հարային պահանջարկը սոցիալական ծախսերը ավելի շատ ավելացնելու, անվտանգության մակարդակը ավելի շատ ավելացնելու, ներդրումային միջավայրը ավելի բարենպաստ դարձնելու, կրթության մակարդակը ավելի բարձր դարձնելու, կենսաթոշակները բարձրացնելու եւ այլն, այս բոլոր խնդիրների լուծման համար նշանակում է համագործակցել կառավարության հետ, որովհետեւ այդ բոլոր խնդիրները լուծողը կառավարությունը չէ միայն։ Է կառավարությունը այսօր կարող է որոշել, որ թոշակները 100%-ով բարձրացնում է։ Իսկ ո՞վ է վճարելու այդ թոշակը։ Թոշակը վճարելու են հարկատունները։ Կառավարության խնդիրն է ստեղծել այնպիսի միջավայր, որ այդ հարկատունները հնարավորինս շատ եկամուտ ստանան, հնարավորինս շատ հարկ վճարելու հեռանկարով։ Եվ մենք դա անում ենք։ Հարցը հետևյալն է. հարկատուն պատրաստ է հնարավորինս շատ եկամուտ ստանալու միջավայրում, հնարավորինս շատ հարկ վճարելու պայմանին։ Եթե պատրաստ է, նշանակում է մենք իսկապես շրջադարձային կերպով փոխում ենք մեր երկրի ճակատագիրը։ Եթե պատրաստ չէ, նշանակում է մենք քաղաքական բարիկադները ապամոնտաժելու process-ներից հետո պետք է սկսենք տնտեսական բարիկադների կառուցումը, ինչը օգուտ չէ ոչ կառավարությանը, ոչ պետությանը, ոչ ժողովրդին, ոչ էլ բիզնեսին։ Բայց այնուամենայնիվ, ամփոփելով փաստերի շարադրումը, ես կարող եմ միանշանակ պնդել, որ այսօր Հայաստանի տնտեսությունում ոչ մի նեգատիվ process տեղի չի ունենում։ Այսօր Հայաստանի տնտեսությունում հստակ տեղի ունենում առողջացման գործընթացներ եւ հստակ տեղի են ունենում տնտեսական տրանսֆորմացիայի process։ Եվ մենք ագրարային երկրից սկսել ենք տեխնոլոգիական երկիր դառնալու ճանապարհը, բայց այնինչ տեղի ունենում նախանշաններ են, բայց մենք չենք կարող այդ process-ը թողնել իներցիայի հույսին եւ պետք է շատ կոնկրետ քայլեր ձեռնարկենք եւ շատ գործիքներ, կոնկրետ գործիքներ կիրառել։ Ինչպիսի գործիքներ ենք մենք պատրաստվում կիրառել։ Գործիք առաջին իհարկե ներդրումների խրախուսումն է։ Ներդրումների խրախուսման համար
առանցքային նշանակություն ունի պայքարը կոռուպցիայի դեմ, մենաշնորային կարգավիճակների վերացումը, քաղաքական կայունությունը, երկրի վստահելության մակարդակի բարձրացումը եւ երկրի պոզիտիվ իմիջը։ Այս բոլոր ուղություններով մենք հստակ քայլերով գնում ենք առաջ։ Շատ կարևոր է սեփականության եւ ներդրումների անձեռնմխելիությունը։ Ես ասացի եւ էլի կրկնում եմ, մեր քաղաքական կամքը Հայաստանում չիրականացնելու եւ թույլ չտալու սեփականության վերաբաշխում, որովհետեւ սեփականության վերաբաշխումը իր հետ միշտ բերում է նեգատիվ պրոցեսներ, որովհետեւ չի կարելի ներդրումներ ակնկալել մի միջավայրում, որտեղ, ասենք, կառավարությունը կարող է գնալ եւ խլել ինչ որ մեկից ինչ որ ունեցված եւ որոշել, որ այդ ունեցվածքը պետք է անցնի որևէ այլ մեկին, եւ նույնպես եւ ներդրումների անձեռնմխելիությունը պետք է բացառենք որևէ իրավիճակ եւ որևէ ներդրման գլխին կհայտնվեն ինչ որ տանիքներ, փայմտնողներ, պայմաններ դնողներ, եւ ընդ որում ես էլ եմ ասում, այս հարցում ակնկալում եմ բոլոր տնտեսվարողների եւ բոլոր քաղաքացիների աջակցությունը։ Ուզում եմ հաստատել, որ եթե նույնիսկ որևէ մեկը կգա եւ ինչ որ պայմանում կասի, այ ես էս քայլը անում եմ, պիտի փայ մտնեմ եւ դա համաձայնեցված է մի հատ էլ աչքով տալով, ուրեմն իմացեք, որ ինքը սուտ է ասում։ Մի տատանվեք դիմել իրավապահ մարմիններին եւ դուք կտեսնեք, որ այդ մարդը այդ գործողության համար կընդհարվի խստագույն պատասխանատվության։ Հաջորդ պարտավորությունը կառավարության ապահովել բարձր որակի ենթակառուցվածքներ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ավտոճանապարհները գտնվում են սարսափելի վատ վիճակում։ Եվ այո, կառավարությունը գիտակցում է, որ դա իր կոնկրետ պարտավորությունն է ապահովել ճանապարհների բարձր որակ, տանելի որակ, եւ մենք այո, ստանձնում ենք այդ պարտավորությունը։ Ուզում եմ ասել, որ մենք այս տարի ընդհանուր առմամբ շատ ավելի մեծ աշխատանք ենք կատարել ճանապարհների վերականգնման վերաբերյալ, քան նախատեսված է 2018 թվականի բյուջեով։ Եվ մենք երկնիշ ցուցանիշներով գերակատարել ենք նախատեսված պլանը։ Խոսքը վերաբերվում է նաև էլեկտրաէներգիայի և գազի արդյունավետ և օբյեկտիվ սակագին ունենալուն և նաև հասանելիությանը։ Շատ կարևոր է, որ տնտեսվարող սուբյեկտները բարդություններ չունենան էլեկտրաէներգիա գազի բաժանորդ դառնալու ճանապարհին։ Որքան է զարմանալի է, մինչև հիմա դա շատ լուրջ խնդիր է Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ խնդիրը պետք է շատ արագ լուծվի։ Շատ կարևոր եմ համարում ընդհանրապես ջրային ռեֆորմը Հայաստանի Հանրապետությունում։ Մեր կապիտալ ամենամեծ ներդրումներից մեկը պետք է լինի ջրամբարների վերաբերյալ, ջրի կուտակման վերաբերյալ, ջրային ոռոգման ցանցի վերականգնման վերաբերյալ, որովհետև տեսեք, մենք երկար տարիներ շարունակ ուղղակի լուրջ դեմքով արձանագրում ենք, որ մեր ջրային համակարգում ընդհանուր միջև 80% կորուստ կա։ Պատկերացնում եք, մեր որևէ ջրամբարից դուրս եկող ամեն 100 լիտր ջրից 80 լիտրը կորում է։ Ու մենք չգիտենք, թե որտեղ է կորում, առանց դնելով, որ մաշված է համակարգը եւ այլն եւ այլն, բայց մենք գիտենք, որտեղ մենք ունենք լուրջ խնդիրներ։ Մենք ունենք խնդրեմ, որ մենք ըստ էության մեր երկրի, մեր երկրում բնական ճանապարհով ձևավորվում է մեր ներքին պահանջարկը, կրկնակի երրակի անգամ գերազանցող ջրային պաշարներ, բայց մենք ի վիճակի չենք լինում այդ ջրային պաշարները կուտակել, որովհետև չունենք համապատասխան ջրամբարներ բավարար քանակի, եւ մենք ամեն տարի, ամեն անգամ գնում ենք նորից Սևանին ենք դիմում, ինչը շատ լուրջ քաղաքական, տնտեսական եւ բարոյական խնդիր է մեզ համար, եւ ես ասեմ, որ հիշում եք, որ մենք օրենք ընդունվեց Սևանա լճից ջրի բացթողումների վերաբերյալ, եւ 40 միլիոն խորանարդ մետր հավելյալ ծավալի մասին էր խոսքը, եւ ես ուզում եմ ասել, որ մենք այդ օրենքով նախատեսված ամբողջ ծավալը չենք օգտագործել եւ բավականին մեծ խնայողություններ կարողացել ենք անել, ինչպես եւ խոստանում ենք։ Ամենակարևոր խնդիրը հարկային համակարգին է վերաբերվում, որ մենք պետք է
ունենանք պարզ եւ ճկուն հարկային համակարգ ներդրումները խրախուսելու եւ ներդրումների ներհոսքը ապահովելու համար։ Եվ այս ճանապարհին մենք պատրաստվում ենք կիրառել հետեւյալ գործիքները։ Դուք գիտեք, որ 2018 թվականի հունվարի 1-ից ներդրվել է ավելացված արժեքի հարկի գերավճարի վերադարձի ինստիտուտ, եւ քաղաքացիները, գործարարները ամեն 6 ամիսը 1 կարող են հաշվանցում անել կամ յետ ստանալ ավելացված արժեքի հարկի գերավճարները, խոսքը ներքին գործառույթների ընթացքում առաջացած գերավճարների եւ ոչ թե արտահանման մասին է, եւ մենք հարկային օրենսգրքի փոփոխություններով պատրաստում ենք այդ 6 ամիսը կրճատել եւ դարձնել 3 ամիս, հետագայում ընդհանրապես այս ժամանակահատվածը վերացնելու հեռանկարով, որպեսզի գործարարները ավելի հաճախ կարողանան հետ ստանալ իրենց վճարած ավելացված արժեքի հարկի գերավճարը։ Եվ ամենակարևորը եւ ամենաքննարկողը եկամտահարկի փոփոխությունն է, եւ ըստ էության ներդրողների հետ մեր բոլոր շփումները ցույց են տալիս, որ չափազանց զգայուն հարց է եկամտահարկի հարցը, եւ չափազանց զգայուն հարց է համահարթ եկամտահարկ ունենալու հարցը, ընդ որում համահարթ եկամտահարկ ասելով մենք նկատի ենք ունենում ոչ միայն եկամտահարկի նույն սանդղակը բոլոր աշխատավարձերի համար, այլև նկատի ենք ունենում եկամտահարկ, ավել շահութահարկ եւ դիվիդենդի հարկ, այս երկու բլոկների հավասարությունը։ Եվ կառավարության նախնական մտադրությունն այն է, որ մենք հարկային օրենսդրության փոփոխության արդյունքում սահմանենք 23% համահարթ եկամտահարկ, պայմանով, որ առաջիկա 5 տարվա ընթացքում մենք այս եկամտահարկի ցուցանիշը կիջեցնենք մինչև 20% էլի բոլորի համար։ Սա չափազանց կարևոր փոփոխություն կլինի, եւ այդ փոփոխությունը կարևոր կլինի մի քանի նկատառումներով։ Նախ ես ասացի ներդրումների տեսակետից, եւ շատ կարևոր է, տեսեք, մենք ուզում ենք ասել, որ մենք ուզում ենք զարգացնել տեխնոլոգիական ոլորտը, բայց մենք մի քանի տարի առաջ ըստ էության ինչ արեցինք, վերցրինք շատ կտրուկ, բարձրացրինք եկամտահարկը, որը ազդեց առաջին հերթին բարձր տեխնոլոգիաների ոլորտի ընկերությունների վրա, ինչը որոշակիորեն նաև խոչընդոտեց ոլորտի զարգացմանը։ Եվ մենք հիմա ըստ էության պատրաստ ենք գնալ այդպիսի քայլի, եւ կգնանք այդպիսի քայլի մոտավորապես 13%-ով սցենարով։ Մենք ունենք նաև B սցենարը, եւ այս սցենարիների մեջ վերջնական կկողնորոշվենք նաև հանրային քննարկումների ընթացքում, նաև հույս ունեմ առաջիկա խորհրդանական ընտրությունները լավ հարթակ կդառնան այս թեման քննարկելու, բայց բարձր տեխնոլոգիաների ոլորտում, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մենք ըստ էության անում ենք մի քայլ, որ 10-ից ավել տոկոսով միանգամից եկամտահարկը նվազեցնում ենք, եւ մենք հույս ունենք, որ սա կբերի տեխնոլոգիական ոլորտում նոր ներդրումների Հայաստանի Հանրապետությունում, եւ ուրախ եմ ասել, որ այդ միտումը կա։ Ընդհանուր առմամբ ես չեմ ասի, բնականաբար, որ այս մոդելը համահարթ 23% եկամտահարկի անթերի եւ կատարյալ մոդել է։ Այն իհարկե ունի նաեւ թերություններ, որն է ամենամեծ թերությունը։ Ամենամեծ թերությունն այն է, որ միջև 150 000 դրամ աշխատավարձ ստացողների համար ըստ էության նվազեցում այս փուլում տեղի չի ունեն։ Բայց ես ուզում եմ հիշեցնել, որ կուտակային կենսաթոշակների վերաբերյալ օրենքի ընդունման ժամանակ մենք 206 000 քաղաքացու համար դեֆակտո արդեն որոշակիորեն կոմպենսացրել ենք այն ակնկալիքը, որ նրանք կարող էին ունենալ եկամտահարկի իջեցման պարագայում։ Ենթադրենք, ուսա շատ կարևոր նրբություն է ընդգծելու համար, իսկ ինչ է ստանում այդ քաղաքացին եկամտահարկի 23%-ը այս փուլում միանգամից 20 դարձնելու ժամանակ, ինքը ստանում է մոտավորապես 3000 դրամ։ 3000 դրամ է ստանում, որից 206000 քաղաքացու մենք արդեն ըստ էության այդ 2500-3000 դրամը կուտակայինի մասով արդեն
փոխատուցել ենք եւ պայման ենք դրե օրենքի մեջ, որ եթե նրանց համար եկամտահարկը փոխվի, նվազվի կուտակային համակարգի 5 տարբերակը, երբ որ 5% վճարում էր պետությունը, 5% աշխատողը պետքա վերադառնա։ Այսինքն եթե մենք գնանք այս սցենարով, այդ 206000 քաղաքացիների համար եկամտահարկի իջեցումը էլի ոչ մի բան ըստ էության չի տալու։ Փոխարենը մենք ինչ ենք ակնկալում այսպիսի եկամտահարկի իջեցմամբ։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում կա ստվերային աշխատավարձ հասկացություն։ Եվ թույլ տվեք ասել, որ հարկային այս օրենքի սկիրքը, երբ որ մենք ունենք եկամտահարկի 3 սանդղակ, 36.6%, 28% եւ 23%, չի խրախուսում ստվերային աշխատավարձի տեղափոխումը դեպի ոչ ստվեր, որտեղ ամեն անգամ գործատուն աշխատավարձ բարձրացնելիս պետք է մտածի, որ իր վրա հսկայական հարկային պարտավորություններ են առաջացնում։ Մենք հույս ունենք, որ այս փոփոխություններով աշխատողները եւ աշխատատեղերը ստվերից դուրս կգան, եւ որի արդյունքում նոր միայն մենք կհնարավորություն կունենանք գնահատել, թե ինչքան մարդա որ ռեալ ստանում է ցածր աշխատավարձ։ Որտեղ հիմա կան մարդիկ, որոնք 80000 կամ 100000 դրամ աշխատավարձ են ստանում, բայց իրականում նրանց տրվում է ստվերային աշխատավարձ հարկային էս համակարգի պատճառով։ Ինչն է պատճառը? Որտեղ դուք տեսակ արդեն, որ ենթադրեն 2000 եւ ավել աշխատավարձի դեպքում եկամտահարկը ավելի բարձր է, քան շահութահարկը եւ դիվիդենտի հարկը, եւ գործատուին շատ ավելի ձեռնտու է դառնում այդ եկամուտը ձևակերպել որպես շահույթ, վճարել որպես դիվիդենդ, եւ որպես դիվիդենդից հետո կանխիկ վճարել աշխատողի, որի արդյունքին ինքը շատ ավելի քիչ հարկեր է վճարում։ Այս պարագայում մենք այդ խոչընդոտը վերացնում ենք եւ խթանում ենք բարձր աշխատավարձը։ Ես նախորդ քննարկման ժամանակ ասացի, մենք չենք կարող այնպիսի հարկային գործիք կիրառել, որ 80000 դրամ աշխատավարձը դադարի ցածր աշխատավարձ լինել եւ այնպիսի հրաշ գործեր, որ պարզի, որ 80000 աշխատավարձը բարձր աշխատավարձ է։ 80000 աշխատավարձը միշտ ցածր աշխատավարձ է։ Եվ հետեւաբար մեր քաղաքական մոտեցումը պետք է լինի ոչ թե ոնց անենք, որ 80000 դրամը պարզվի, որ շատ է, այլ մենք պետք է խթանենք, որպեսզի գործատուն վճարի բարձր աշխատավարձ։ Մենք պետք է խթանենք, որպեսզի խրախուսվի աշխատանքը, խրախուսվի կրթությունը, որպեսզի կրթություն ստացող մարդը ինքը իմանա, որ ինքը ավելի մեծ եկամուտներ է ստանալու։ Եվ այս առումով ուզում եմ մի վիճակագրություն ասել, որը իմ կարծիքով իսկապես հեղափոխական նշանակություն ունի։ Ես խոսում եմ ստվերային աշխատատեղերի վերաբերյալ, եւ ես ուզում եմ ասել ձեզ հետեւյալը։ Մայիսից այս կողմ Հայաստանում ի հայտ են եկել պաշտոնապես 37000 աշխատատեղ։ 37000 մայիսից այս կողմ։ Իհարկե այս աշխատատեղերի մի մասը հենց այդ ստվերային աշխատատեղերն են, որոնք եկել են ստվեր, այսինքն գործատունները որոշել են չթաքցնել այդ աշխատատեղերը, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն գործատուներից, ովքեր այդպես վարվել են, եւ իսկապես նրանք ադեկվատ եւ այո պետական մոտեցում են ցույց տվել։ Ես իսկապես այս ամբիոնից շնորհակալություն եմ հայտնում բոլոր այդ գործարաններին, եւ հույս ունեմ, որ այս աշխատատեղերի մեջ կան նաեւ նոր ստեղծված աշխատատեղեր։ Չի կարող այդպես լինել ուղղակի, որ 37000-ն էլ բոլորը 5 ամսվա ընթացքում պարզվի երկրում 37000 աշխատատեղ է ավելացել եւ պարզվի, որ դրանք բոլորը ստվերից են եկել։ Ինչ որ 1% անպայմանորեն դրանք նոր ստեղծված աշխատատեղեր են, եւ դրանք նույնպես վկայում են հետեւյալի երկրում տեղի ունեցող տրանսֆորմացիայի մասին։ Ես Պաստորեն այսօր էլ չեմ հասցնի ասել այն ամենը, ինչ որ ուզում էի ասել, բայց հույս ունեմ նախընտրական քարոզարշավի ընթացքում մենք կարողանանք այս բոլոր թեմաները իրենց բոլոր մանրամասներով քննարկել, բայց ես եկամտահարկի նվազեցման հետ կապված ուզում եմ եւս մի այսպիսի շեշտադրում անել։ Այո, կարող է տպավորություն լինել, որ մենք
բարձր աշխատավար ստացողների եկամտահարկը իջեցնելով խրախուսում ենք, այսպես ասած, անարդար են գտնվում ցածր աշխատավար ստացողների նկատմամբ։ Բայց ես ուզում եմ ասել, որ այս քայլով իրականում մենք խրախուսում ենք նաև փոքր և միջին բիզնես, որովհետև այդ հավելյալ մի քանի տասնյակ միլիարդ դրամը, որ պիտի հայտնվի բարձր աշխատավար ստացող մարդկանց մոտ, նրանք ինչ պետք անեն այդ գումարը, բարձի տակ չեն դնելու, չէ՞, նրանք գնալու են խանութ, շուկա, ծայրահեղ դեպքում գնալու են բանկ, ավանդ դնեն այդ գումարը, ճիշտ է։ Եթե ավանդ են դնելու այդ գումարը, էլի մենք ավելի մեծ տեմպերով ունենալու ենք վարկերի տոկոսադրույքների նվազում, ինչը նպաստելու է փոքր և միջին բիզնեսի զարգացմանը և գյուղատնտեսության զարգացմանը։ Եթե նրանք գնալու են առևտուրեն անելու, դա շանս է փոքր և միջին բիզնեսի համար առևտրի ծավալների աճի պայմաններում նոր բիզնես հիմնադրել։ Ես էլ եմ ուզում ասել, որ մեր նպատակը պետք է լինի այն, որ մարդը, ով 80,000 աշխատավարձ է ստանում, ինքը դուրս գա այն մտածողությունից, որ ինքը պետք է 10 տարի շարունակ աշխատի և 80,000 դրամ աշխատավարձ ստանա։ Եթե որևէ մեկը տեսնում է, որ իր աշխատավարձի բարձրացման հեռանկար չկա, պետք է թոթափի այդ կարգավիճակը, որոշի ինքը քայլ անել, գնա իր սեփական բիզնեսը հիմնադրի։ Եվ մեր պայմանները, մեր նպատակն այն է, որ այս մարդուն այլ տարբերակով եկամուտներ ստանալու հնարավորություն ընձեռնենք։ Եվ մենք այս քաղաքականությամբ համոզված ենք, որ հենց այդ ճանապարհով ենք գնում, և մյուս կողմից մենք խրախուսում ենք բարձր աշխատավարձը։ Ես ըստ էության կարող ենք ասել, որ այստեղում, ցավոք ես ժամանակ չունեցա անդրադառնալ 2019 թվականի բյուջեի նախագծին, բայց այդ փաստաթղթին անդրադառնալու առիթ նույնպես կունենամ, ընդամենը մի բան եմ ուզում ասել։ Մենք 20 միլիարդ դրամով ավելացրել ենք սոցիալական ծախսերը։ Եվ մենք ունեինք ընտրություն այս փուլում, ինչու եմ ասում այս փուլում, որովհետև 2019 թվականի բյուջեն իներցիոն բյուջե է։ Այսինքն 2019 թվականի բյուջեն ձևավորվել է այն պարամետրերի հիման վրա, որը մենք որպես կառավարություն և իշխանություն ժառանգություն ենք ստացել նախկինից։ Այսինքն նոր կառավարության գործունեությունը և իշխանության տնտեսության տրանսֆորմացիայի գործընթացը առնվազն այս փուլում բյուջեի վրա տեսանելի ազդեցություն չունի։ Եվ մենք հույս ունենք, որ 2019 թվականին մենք այդ ազդեցությունները կտեսնենք, և այդ ազդեցությունները տեսնելու պարագայում օպերատիվ կարձագանքենք բյուջեի ծախսերի փոփոխությանը։ Բայց մենք մեր կարծիքով շատ կարևոր խնդիր ենք լուծել։ Որն է այդ խնդիրը։ Մենք արել ենք հետևյալը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում այլևս չլինի պարետային գծից ներքև եկամուտ ստացող թոշակառու կամ նպաստառու։ Այսինքն մենք մինչև այսօր ունեինք 21,000 թոշակառու և 63,000 նպաստառու, ում նպաստները կամ թոշակները ցածրային պարենային գծից։ Այսինքն մենք այդ թոշակը մարդուն տալիս էինք, իմանալով, որ դա բավարար չէ իր մեկ ամսվա մինիմալ սնունդը ապահովելու համար։ Եվ մենք որոշել ենք շուրջ 85,000 այսպիսի կատեգորիայում գտնվող մարդկանց նպաստները և թոշակները մի անգամից բարձրացնել 10,000 դրամով, որպեսզի նրանք պարենային գծից ներքև չլինեն։ Այսինքն մենք համոզված լինենք, որ Հայաստանի Հանրապետությունում կներեք կոպիտ բարի համար, չնայած սովալուկ թոշակառու կամ նպաստառու չկա։ Իհարկե սա չի նշանակում, որ այս քայլով մենք իրենց սոցիալական կարիքները բավարարել ենք, բայց առնվազն սա նշանակում է, որ մենք ապահովում ենք, որպեսզի այդ մարդկանց ստացած ամսական եկամուտը երաշխավորված, թեկուզ մի դրամ, բարձր լինի պարենային կամ
ծայրահեղ աղքատության գծից։ Մնացած բյուջեի պարամետրերին անդրադառնալու այլ առիթներ կլինեն, ես ամենայն մանրամասնությամբ կանդրադառնամ, քանի որ ժամանակը սպառվում է, ես ուրիշ բան եմ ուզում ասել, վերադառնալ տնտեսականից քաղաքական օրակարգին։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա քննարկման արդյունքում Հայաստանի Հանրապետության վարչապետ չին տրվելու և ազգային ժողովը լուծարվելու է իրավունքի ուժով։ Ես ուզում եմ գնահատել այս պահի պատմականությունը, որովհետև պատմականությունը այն չէ, որ ազգային ժողովը լուծարվում է, և մենք ունենալու ենք առաջին անգամ արտահերթ խորհրդարանական ընտրություններ մեր երկրում։ Պատմականությունը այն է, որ մայիսին, ապրիլ-մայիսին տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո մենք Հայաստանի Հանրապետության իշխանությունը լիարժեքորեն վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և հետագա քաղաքական պրոցեսների ճակատագիրը որոշելու ամբողջ լիազորությունը վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և ժողովրդին։ Այսինքն, մենք այսօր երեկոյան արդեն կամ վաղը առավոտյան ունենալու ենք մի իրավիճակ, երբ չունենք լիարժեք լիազորությունների մեջ գտնվող ազգային ժողով, չունենք կառավարություն, որովհետև կառավարություն, այսինքն պաշտոնակատար է կառավարություն, և մենք ի վիճակի ենք լինելու ապահովել ընտրությունների 100%-ով օրինականությունը, և մենք բոլորս վստահ կլինենք, որ ընտրությունների արդյունքները ձևավորվել են ժողովրդի կամ արտահայտման արդյունքում։ Եվ հետևաբար այսօր մայիսին տեղի ունեցած հեղափոխությունը հասնում է լրումին, երբ դեֆակտո ժողովրդին վերադարձված իշխանությունը ժողովրդին է վերադարձվում նաև դեյուրե, և ժողովուրդը ունի հնարավորություն դեկտեմբերին կայացրած դեյուրե որոշմամբ և դեֆակտո որոշմամբ որոշել իշխանության հետագա ճակատագիրը Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ես հույս ունեմ, և ես համոզված եմ, որ ժողովուրդը ամուր կպահի իր ձեռքում իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, ոչ միայն հիմա, այլև ընդմիշտ, և այլևս երբեք այդ իշխանությունը բաց չի թողնի իր ձեռքերից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։